Արարատյան դաշտում բնակիչները շատ էին սպասում ձյան գալստին, ասում են, եթե ձմեռը ձնառատ լինի, գարնանը ոռոգման ջրի պակաս չի զգացվի։ Սա հիմնականում գյուղացիների կարծիքն է, իսկ ահա Արմավիր քաղաքում ձյունը մաքրության ու հիվանդությունների կանխարգելման միջոց է դիտվում։ Ձյունը մաքրություն է եւ օդը կմաքրի, մարդիկ առողջ կլինեն։ Արմավիրում սա առաջին առատ ձյունն է, մինչև երեխաներն ուրախանում և ձնեմարդ են պատրաստում, վարորդները մտածում են ռիսկի դիմել և մեքենայով երթևեկել, թե ոչ։ Վարորդ Արմենը վստահ է, եթե անվադողերը ձմեռային են, ավտոմեքենայով դուրս գալ կարելի է։ Նորմալ կալոսներով ելնում է, կապրոն կալոսներով չի լինում։ Ցանկալի է, որ շարժվեն կապրոն կալոսներով։ Արմավիր քաղաքի ճանապարհների մաքրման աշխատանքները սկսվել են առավոտյան ժամը 6-ից, աշխատում է երկու ձյուն մաքրող մեքենա։ Արմավիրի բարեկարգում տնօրենության տնօրեն Արտակ Ավագյանը վստահեցնում է, աղ ու ավազի պակաս չունեն, 10 տոննա պահեստավորել, իսկ այսօր մոտ 2 տոննա ճանապարհներին են ցանել։ Իսկ բարեկարգման բանվոր Կառլեն Շահինյանն էլ նկատում է։ Ով ա խնայում։ Աղա էլի։ Մենք փորձում ենք, որ լրիվ բոլոր տեղը հավաքվի, լրիվ նորմալ գցվի։ Այս տարի բարեկարգում տնօրենությունը նոր տեխնիկական միջոց է ձեռք բերել մայթերը մաքրելու համար։ Սա Արմավիրում նորություն է, մայթերը նույնպես մաքրվում են։ Արդյոք հեռացվել է մայթերի ձյունը կամ երթևեկելի են ճանապարհները, տարբեր են կարծիքները։ Ինչ հնարավոր է, այն են անում, որ շատ հնարավորություն ունենան, շատ բան կանեն։ Չէ, մաքրված չի ստեղում։ Ինչ է։ Նորմալ է։ Աղել են ցանում, ավազել են ցանում, նորմալ է։ Ճանապարհային ոստիկանության ավագ տեսուչ Հովհաննես Սահակյանը նույնպես առավոտից շրջում է քաղաքում։ Վարորդներին խորհուրդ է տալիս զգոնություն պահպանել և ավտոմեքենան դանդաղ վարել։ Չէ, դեռ ոչ մի պատահար չի գրանցվել։ Բոլոր վարորդները զգույշ քշում են։ Մինչև արագիլը կանգնել ու մտածում է ամբողջովին ձնածածկ դաշտավայրից ինչպես կեր հայթայթել, վարորդները մտածում են ինչպես երթևեկել, օրինակ մարզկենտրոնին մի շարք համայնքներ կապող միջհամայնքային այս ճանապարհին մեքենաներ հաշված կարող ես տեսնել։ Ճանապարհը ոչ մաքրվել, ոչ էլ աղով ու ավազով է պատվել, ինչը չի կարելի ասել միջպետական նշանակության Արմավիր-Երևան ճանապարհի մասին։ Երևան-Արմավիր մայրուղին բաց է։